Հայաստանի Հանրապետության Սահմանադրական դատարանի նախագահ Հրաչ Թովմասյանը դատական հայց է ներկայացրել ընդդեմ վարչապետ Նիկոլ Փաշինյանի։ Այս մասին տեղեկանում ենք դատական տեղեկատվական համակարգից։ Թովմասյանը պահանջում է ներողություն խնդրել վիրավորանք հանդիսացող արտահայտությունների համար և հերքել զրպարտություն հանդիսացող տեղեկությունները։ Հրաչ Թովմասյանի ներկայացուցիչ Արթուր Հովանիսյանը հայկական ժամանակի հետ զրույցում ասաց, որ հայց ներկայացնելու պատճառը Կապանում ասուլիսի ժամանակ վարչապետի արած այն հայտարարությունն է, թե ամեն օր, ամեն ժամ, ամեն ամիս հայցվորն ինչ-որ ծառայություններ է առաջարկել պատասխանողին, որպես զրպարտություն, հերքման պահանջ կա այս հայտարարությանը։ Այնտեղ կային նաև վիրավորական արտահայտություններ։ Պատասխանողը հայցվորին ներկայացնում էր որպես քծնող անձ, ինչը դիտարկում ենք վիրավորանք, և պահանջ է դրվում ներողություն խնդրել դրա համար։ Փաստաբանի խոսքով, հայցի վերաբերյալ շատ չեն բարձրաձայնում զլմ-ներով։ Սա զուտ իրավական գործընթաց է։ Հաշվի առնելով, որ հայցվորը սահմանադրական դատարանի նախագահն է, պատասխանողը Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Որևիցե քաղաքական աստառ այս ամեն ինչի մեջ չեմ տեսնում։ Ինչ որ մի պահի հայցադիմումի մասին մանրամասներ կներկայացնենք, բայց ոչ հիմա։ Հայցը ներկայացվել է փետրվարի 21-ին և մակագրվել Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Գայանե Խաչատրյանին։ Հիշեցնենք, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը Կապանում տեղի ունեցած ասուլիսի ժամանակ հայտարարել էր, որ Սահմանադրական դատարանի նախագահ Հրաչ Թովմասյանը առաջարկել է իր ծառայությունները գործող իշխանություններին։ Ի պատասխան, Թովմասյանը հայտարարել էր, որ եթե վարչապետն արժանը հավատ փաստ չներկայացնի, որ ինքն իր ծառայություններն է առաջարկել իշխանությանը, զրպարտության վերաբերյալ հայցով դիմելու է դատարան։ Դրանից հետո վարչապետը հրապարակել էր գրիչի լուսանկար, որը Թովմասյանն էր իրեն նվիրել Հայաստան համահայկական հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նիստի ժամանակ և նշել, որ Թովմասյանն այդ օրն իրեն դիմել է բացառապես պարոն վարչապետ ջան և պարոն Փաշինյան ջանով։ Այս գրառումից հետո Սահմանադրական դատարանի նախագահ Հրաչ Թովմասյանը խնդրել էր իր փաստաբաններին պատրաստել հայցադիմում ընդդեմ վարչապետ Նիկոլ Փաշինյանին։